Բանաստեղծություններ Նշան Աբասյանի Ծիրանենի Արցախ և Չափածո բանաստեղծությունների գրքից Անտառ, գիշեր, ցուրտ, անձրև, կաթ, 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 կացան, ցեղ, քայլք, երկյուղ, կացանի վերջը, մենավոր տնակ, թիթեղյա տանիք ու կաթ, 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 ճռճռացող դուռ, ջարդված ապակով քարաչք պատուհան, գոքին դատարկ կուժ, շրթունքն անձրևոտ, դրան արանքից մերթ նշմարվող լուր ուրվականներ, թղթի, աթոռի, սեղանի, երևի խոնավ, անտառի խորը, մութ տիրույթներից խելահեղ քամու հսկա թևերով տնակին հասնող ինչ-որ մատղաշ ճիչ, անտառ, գիշեր, ցուրտ, անձրև, կաթ, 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 կաթ Հուդան սոսկալի խուճապի մեջ է, տենդագին դողով կոկորտն է խցկում ու կուլ է տալիս ինչ իրեն նետեն, հետո հագուստի առնոտ թևքերով սրբում է բերանն ու աղաղակում էլի եմ ուզում, Հուդան սոսկալի խուճապի մեջ է, նա ոչ էլ գիտի ինչու է սոված։ Ինչ լռությամբ աղմկա խեղտ կրծքիդ փարվեմ, որ հասկանաս։ Երեք կասկած, Աստված մեզ չի երևում, որպեսզի իրեն փնտրենք մարդկանց հոգիներում, մեր ճամփան փշոտ է գեղեցիկ, լինել ազատ նշանակում է լռել քաղցրությամբ։ Կարոտը սեգ, կարոտը զուսպ, կարոտը խորին, կարոտը փակ, կարոտը լուր թիկնածանդոժին, և ով գիտի, թե որքան խոքուն աշուններ կան փակ կարոտով կարոտ է սրտում։ Խեղկատակներ, ես խեղկատակ էի, և ծիծաղը պորտքում էր ամեն ինքնանասեմացումից հետո, բոլորը հրճվանքի մեջ էին, մարդիկ հիմար էին գտել, և դա այնքան մխիթարող էր, ես ծաղրում էի ինձ, ես խեղկատակ էի։ Երեկո, տխուր միայնակ հիվանդ մի տղա
Աշխատավայրի թալանից փրկել ու ցեխերի մեջ ընկնել ելնելով ծնկները դեմքը կուրծքը քերծելով տուն էր հասցրել մի բուռ խեղճ հավատ։ Եվ ահա փոքրիկ սենյակում ծնկած իր փախցրածը, իր ունեցածը կատ ցողում էր տիրոջ այգու մեջ։ Փոքրիկ սենյակը կամաց լցվում էր այնտեղի բույրով, ու հիվանդ տղան բույրի թևերով պոկվում քաղաքից, նարեկը ձեռքին, թռչում էր դեպի գիրկը Մարիամի։ Անին, արև աղջիկ, արևների բույլ աղջիկ, այս ոհմակից հեռու ճախրիր, Շուշան աղջիկ, թույլ աղջիկ, լուսե աղջիկ, անբիծ աղջիկ, ոսկե ճաճանչ, ոսկե ծիր, հեքիաթներից ինչու իջար, գնա, ետ դարձիր։ Վերջ, իմ սիրելին աշխարհ կգա, երբ ես վաղուց մեռած լինեմ։ Նա կվարվի լուսնե կնոջ ազնվական կարոտներով, հեռվից աշուններից իրեն հասած բեկորներս ափը կառնի, շուրթին կտա, ու մյուս ափով գետնին թիկնած դալար մարմնի հզոր դողով կհեկեկա, ես չեմ լսի։ Ես խեղճ ճնճղուկ եմ, արծվի երազով, ես մինչև հիմա միամտաբար ու խիստ ավելորդ ոգևորությամբ ամենքի առջև ինձ հռչակել եմ մեծ բույն ունեցող, մինչ իրականում իմ ունեցածը նեղլիկ վանդակ էր ուրիշի տան մեջ։ Ներեք ինձ մարդիկ, ես ձեզ ստել եմ, թե ճախրել գիտեմ։ Անտառը հոգնեց, ու կանաչ հևքով գրկեց երեկոն, ուզեց ձորի մեջ հանգչի հեզ գիշեր, սարերին իջնի խորը լռություն, արևն ամաչեց, թողեց լուսինը ցողած առերին, ու կույս անդոժը մնա ինքն իր հետ, անտառն աներջեց, որսորդից հեռու, մենակ, խաղաղված։ Իմ փափուկ գիշեր, նրա կոպերին դյութանքներ ցողիր, թող անհոգ ննջի, ձյոնե ճակատը օծիր գգվանքով, վարսերը շոյիր, թող ցուրտ օրերից ոչինչ չհիշի, ողջը մոռանա, թող անհոգ ննջի։ Էլեգիա, միթավշյա իրիկուն ճոճվում է փողոցում, ու լուսնոտ ու տխուր շոյանք է արծաթ է բակերում, օրերն էլ օրոր են, խոհերն էլ երազն էլ իմ ամեն, իրիկվա մուկ կապույտ ծորի հետ կլռեն։
Նռնենին վարվում է վարվում, մրմուրով ճանկում է սիրտներ, և այգում կարոտ է փռվում հեռավոր, հրավոր կարմիր։ Նռնենին կռվում հուշի հետ, հրի հետ այն հին, բայց նորից նրան է փարվում, չի տրվում նոր դարին իր հին։ Չքնաղ երգ, գիշերվա աղոթքից հետո միայնության մեջ ես այնքան գեղեցիկ եմ, ասես լուռ շարական։ Գիշերվա աղոթքից հետո միայնության մեջ աշխարհը ծիծաղելի է ինձ, և սիրտս ոչ ոքի չի կարոտում։ Ծիրանենի, ես կանաչ ծառ, ես հող, ես խորարմատ հողում, ես լռություն, ես դող, ես մի կանաչ շրշյուն, ես կենդանի, ես թաց, ես բաց տերև ճյուղին, ես հողաբույր երազ, ես երազի ուղին։ Ցնցերք, Տեր մեր, զիս քանչելի է անուն քո ամենայն երկրի, Սաղմոս։ Սրտիս խայտա քո կաթնաղբյուր լույսի առուն, սիրտս ծաղկի, սիրտս բուրա, հոգիս վառվի վառ, զղջահույս արևներում, հոգիս դառնա հույսի քուրա, կուրծքս փռեմ քո կանաչ գույն կանչերի մեջ, կուրծքս ճախրի, կուրծքս ցնծա, շուրջս լռեն և հոխորտանք, և կիրք, և վեճ, շուրջս միայն քո խոստումի խոսքը թնդա։ Իմ կանաչը այս առավոտ անձրևի հետ կգնա, երազները բաց կթողնի, հևքը կառնի կգնա, հին օրերի պատշգամբում մի գարուն էլ մոռանա, ետ չի նայի, սիրտը թեթև, ազատ կգնա։ Դուք լսեցիք բանաստեղծություններ Նշան Աբասյանի Ծիրանենի գրքից։